Գրող, հրապարակախոս, հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը սոցցանցի իր էջում գրել է. Կազինոների պերճանքն ու ժողովրդի թշվառությունը. Պարոն վարչապետ, փակեք բոլոր կազինոները, կորոնավիրուսով հիվանդների տեղ հաստատ կունենաք. 30 տարի շարունակ Հայաստանում պետական տուրքեր գանձել են մի կերպորվա հաց հայթայթող ժողովրդից, ոչ թե շքեղության մեջ ապրող և շքեղության հարկ վճարող հայաստանաբնակ, սակայն Հայաստանի նկատմամբ դույզն իսկ սրտացավությունից զուրկ հայերից, ստույգ չեմ կարող ասել հայերեն։ Այս թեմային անդրադարձել եմ 10 տարի առաջ, երբ բազմաթիվ ընտանիքներում երկրաչափական պրոգրեսիայով աճեցին ամուսնալուծությունները, երբ սիրուհիների և միայնակ մայրերի թիվը հատել էր չափի եզրագծերը, երբ բուհերում ուսման վարձ մուծող աղջիկները դրսից բերված կուսաթաղանտներով էին հարսնաշոր հագնում, երբ կազինո չմտնելը երիտասարդների համար պատվի խնդիր էր, իսկ մեծահարուստների համար անհրաժեշտություն, երբ հաշվեհարդարներն ու արփունքի գիշերները բնակիչներին զրկել էին գիշերային հանգստից, երբ հայոց հաղթանակ տարած բանակի զինվորին կերակրում էին գոմեշի մսով. Պատկերացնում եք ժողովրդին հասցված նյութական, բարոյական և ժողովրդագրական վնասները և խաղատներում խաղարկվող ահռելի գումարները, որոնք անխնա հոսում էին անձեռն մխելիության և անպատժելիության շղաշով ծածկված և ժողովրդին չնչին փշրանքներ նվիրաբերած մեր հպարտ բարերարների բանկերը, որոնք զզվանքով էին անցնում օրվա հացի համար ամեն օր աղբամանները քրքրող մեր այն հայրենակիցների կողքով, ովքեր մեծ ուրախությամբ էին վերցնում 5000 դրամները, որպես ձեր անձեռն մխելիության ստորագրություն։ Այդ կազինոների ահռելի գումարներով քանի գյուղ, լուսավորություն, խմելու ջուր, բուշկետ, հիվանդանոց և դպրոց կունենար, քանի երեխա չէր որբանա։ Քանի աշխատատեղ կբացվեր, որ ազգը մուրացիկ չդառնար, ավաղ հոնքը շինելու տեղը աչքն էլ հանեցիք, մի կտոր հացի համար երկրից 1.5 միլիոն հայեր հեռացան, լեռներն ու հողը պահող գյուղերի ծուխը մարեց, հեռացան իրենց հողերի ազնիվ մշակները և գյուղերը միավորեցին, երկրին բերելով հողի ամայացման ամենադաժան և անվերադարձ կորուստը, պետությանը զրկելով վտանգի պահին սեփական հացն ամբարելու հնարավորությունից, տնտեսական ինքնուրույնությունից։ Եթե ծալքերը բաց անեմ, գիշերը չի լուսանա։ Անտիկ ժամանակների ձեր դղյակներում կառուցած ջրավազանների պատճառով այս նույն ժողովուրդն ամռան տապին ջրառատ Հայաստանի քաղցրահամ ջրին միշտ կարոտ է մնացել, իսկ Արարատյան դաշտի գյուղերը դեռ հողով խմելու ջուր են գնում անհիշելի ժամանակներից, երբ Արաքսի ջրերով սնում ենք թուրքերին, որ ուժ հավաքեն, քանի գիտնականի առաջարկ բանի տեղ չդրվեց, հիմա էլ չի դրվում, չեք թողնում, քանի նախագահ ու վարչապետ եկան գնացին։ Էլի թվեմ, այսինչ արեցիք երկրի հետ անօրեններ, ու դեռ խոսում եք, մարդ էլ այդքան անհայրենիք լինի, պաուզա տվեք, ժողովուրդը հենց սրա համար ոտքի ելավ։ Ճիշտ է, շատ բաներ մեր ուզածով չեղան, արտաքին և ներքին ճնշումներից, պետական մշակույթի անփորձությունից, կադրային սխալներից, Սորոսների և համավարակի համառ ներխուժումներից, վարչապետի կողքին պրոֆեսիոնալ կադրերի սակավությունից, բայց կա մի անկրկնելի զորեղ բան՝ ժողովրդի կամքն ու հպարտությունը, ուժն ու հզորությունը, հայրենապաշտությունն ու արդարությունը, որը վախեցնում է բոլոր նրանց, ովքեր փորձ կանեն կրկին ստրկության տանել իրեն, փորձ կանեն իշխանության գալ տիրոջ իրավունքով, սա բոլոր հայերի Հայաստանն է, արթնացրեք ձեր ազգային բնազդները։
Եվ ընդհանրապես այդ անձնական տվյալների պաշտպանության կոնտեքստում այսօր օրինակ անձնական տվյալների պաշտպանում ենք շատ սրբորեն, դրա համար հանրության միստվար զանգվածը չի հավատում, որ Հայաստանում կորոնավիրուսով մահացած մարդիկ կան, չի հավատում, որ վերակենդանացման բաժանմունքում գտնվող մարդիկ կան, չի հավատում, որ իրենց կողքի շենքերում կորոնավիրուսով հիվանդ մարդիկ կան, որ ոստիկանությունը որևէ մեկին բերման է ենթարկում, ինչ-որ մեկը մտնում է ուղիղ եթեր, բոլորին ցույց է տալիս, այդ ժամանակ ոչ մեկ չի հիշում, որ անձնական տվյալի գաղտնիության խնդիր կա։ Իսկ երբ որ ցույց ես տալիս դրանից առաջ քաղաքացու կամ մարդու ցուցաբերած օրինախախտումը, լկտի վերաբերմունքը ոստիկանության աշխատողի հետ, ասում են, բա անձնական տվյալները խախտել ես։ Ես մեր ժամանակակից իրավաբանությունը ընդհանրապես կներեք, էլի ամեն օր ինչ-որ տարօրինակ բան ենք հանդիպում, որտեղ ուզում ես խնդիր լուծես, ասում են, չէ, այդ խնդիրը մի լուծեք հանկարծ, դա չգիտեմ որ բանի կոնվենցիայի չգիտեմ ինչի խախտումա, այսինքն այդ օրենքները ես չեմ հասկանում, խնդիր լուծելու համարա, թե խնդիր չլուծելու համարա։ Եվ ես կարծում եմ, որ ճիշտ պրակտիկա է, պարոն Թորոսյան, պետք է, որ դուք սկսել եք, ոչ թե թաղամասերով է պետք, այլ շենքերով, հասցեներով է պետք հրապարակել հասցեները, թե որտեղ կորոնավիրուսով հիվանդ քանի մարդ կա։ Եկեք անենք դա, թող գնան, ով որ չի հավատում, թող գնան տեսնեն, եւ այլն, եւ այլն։ Այսքան ժամանակ մենք մի մահացած ընտանիքի, որտեղ մահ եղել, չնայած հասկանում ենք, այդ մարդկանց սուքն էլ ենք հասկանում, հոգեբանական վիճակն էլ ենք հասկանում, չենք կարողացել համոզել, որ իրանք գան, կանգնեն և ասեն, որ իրանց հարազատը մահացել է։ Ճիշտ եմ հասկանում, ոչ մեկի չենք կարողացել ներգրավենք այսպիսի գործընկերության մեջ։ Պարոն վարչապետ, տենց մտնելով դրության մեջ, տենց հատուկ շատ ուժեղ չենք էլ փորձը, որտեվ պատկերացնում ենք, որ օրինակ մենք կարող ենք լինել իրանց դերում, սակայն մի անգամ որպես այս համաճարակի զոհեր այդ կոնտեքստում մենք հրապարակել ենք մահացած մեր քաղաքացիների տվյալները, այսքան տարիքը և իրանց բնակության վայրը, իհարկե հասցեն չենք հրապարակել, բայց ես տենց առաջարկելի կա շենքի, օրինակ բազմաբնակարան մեջ շենքի հասցե հրապարակել, նաև քարտեզ դնել, փորձենք անել, դեմ չեմ։ Իրավիճակը արտակարգ է և պետք է արտակարգ միջոցներ ձեռնարկել այս հարցը լուծելու համար։ Էլ չեմ ասում բանը, երբ որ սահմանափակումներ էինք դրել կորոնավիրուսի հետ կապված ինֆորմացիա տարածելու, դա էլ պարզվեց խոսքի իրավունքն են խախտում։ Հիմա չեն խախտում, ով ինչ հիմարություն ասես ասում է։ Կորոնավիրուս չկա, փող են տալիս, որ մարդկանց փող են տալիս, որ բանից վթարից ենթարկվածների հարազատներին փող են տալիս, որ իրանք համաձայնվեն, որ իրանց հարազատը կորոնավիրուսից է մահացել, և այլն, և այսպես շարունակ։ Մի հատ էլ բան կան, կառույցներ կան, 30 տարի Հայաստանին ասել են, պայքարեք կոռուպցիայի դեմ, պայքարեք ընտրակաշարքների դեմ, պայքարեք ընտրակեղծիքների դեմ։ Հիմա որ ռեալ պայքար ա սկսել, ասում են, վայ բա, այդ ինչ եք բան անում, ընդդիմությանը ինչ եք ճնշում։ Բա 30 տարվա կոռուպցիոներները հիմա ընդդիմություն են, այդ շատ լավ ձև ա, ես ընդդիմություն եմ, ինձ բան մի ասեք։ Ու ընդհանրապես պետք է այս հարցերում կողմնորոշվել, որ ուղղությամբ գնում ես, պարզվում է սխալա, հյուսիս գնա սխալա, հարավ սխալա, աշխարհաքաղաքական նկատիչն է, արևելք սխալա, ոչ մի ճանապարհ չկա, տպավորությունը, որ ուզում են մեր ձեռներն ու ոտերը կապեն ու ասեն ոչ մի բան մի արեք, արտակարգ դրությունը պետք է արտակարգ միջոցներ ձեռնարկվեն, վերջես ու այդ նենիպներին պետք է վերջ տալ, հրապարակեք հասցեալ հասցե, հրապարակեք այն մարդկանց տվյալները, ովքեր առավոտից իրիկու կորոնավիրուսի դեմ խոսում են, ընտանիքի կեսը հիվանդ է։ Շատ լավ դրվում է քվեարկության հարցը։ Ով որ չի ուզում իր անձնական տվյալը հրապարակվի, սիրելի և շատ հարգելի հայրենակիցներ, մի դիմեք այս օգնության համար, որովհետև եթե դուք մեծահարուս չեք, ոչ մի պատճառ չունեք արձանագրելու, որ տուժած ոլորտի աշխատող եք և կառավարությունը ձեր կողքին կանգնում է։